Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armen Press լրատվական գործակալության մամուլի կենտրոնում այսօր հյուրընկալել ենք տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության տեղական ինքնակառավարման քաղաքականության վարչության պետ Աշոտ Գիլյանին, բարև ձեզ, պարոն Գիլյան, շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք կառավարության համայնքների խոշորացման ծրագրերից, մինչև տարվա վեր սպասվող անելիքներից։ Պարոն Գիլյան, եկ խնդրեմ ներկայացնեք, թե մինչև տարվա վերջ ինչ աշխատանքներ են նախատեսված, վերջնական արդյունքում ինչպիսի պատկեր ենք ունենալու համայնքների խոշորացման տեսանկյունից։ Շատ լավ։ Ինչպես տեղյակ եք, այս գործընթացը դեռ 2011 թվականից կա կառավարության, Հայաստան Հանրության կառավարության հավանության ներժանացել հայեցակարգը, որտեղ սահմանվել են չափորոշիչները, և արդեն 15 թվականին առաջին դեռ ժամանակ նախկին սահմանադրության պահանջեր առաջին 3 համայնքում տեղ ունեցան հանրակրկիտ կառավարությունը կազմակերպեց, և 16-17 թվականներին ընտրություններ տեղի ունեցան, և 52 միավորված համայնքներ փնջեր միավորվեցին, նախկին 468 համայնք, և հետագայում իհարկե 20 թվականին արդեն Իջևանի փունջը և Լերմոնտովոյի փունջը, և նախկին 484 համայնք միավորվեցին 54 միավորված համայնքներում, ու մեր երկրի մի մասը, այսպես ասած, կիսվեց, համայնքների մի մասը միավորվել են, ավելի շատ բնակավայրեր միավորված են, քան չմիավորված բնակավայրեր, և կառավարություն որոշում կայացրեց, որ վարչատարածքային բարեփոխումները Հայաստանում շարունակվելու են, դա ամրագրվել էր կա թե նախորդ կառավարության ծրագրում, թե այս տարվա նոր ընդունված կառավարության ծրագրում, որ վարչատարածքային բարեփոխումները շարունակվելու են, և արդեն իսկ երևի մեր գործընկերները տեղյակ են, արդեն իսկ կառավարությունում հավանության արժանացել վարչատարածքային բաժանման մասին օրենքը և տեղական ինքնակառավարման մասին օրենքը, և ներկայացվել է ազգային ժողով, որպեսզի այն քննարկվի ազգային ժողովում, կառավարության կողմից արդեն օրենքների փաթեթը ներկայացվել է ազգային ժողով, և այդ օրենքների փաթեթում դիմ օրենքի մեջ նշված է նաև, որ դեկտեմբերի 5-ին այդ միավորված համայնքների ընտրությունները լինեն, որտեղ կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից արդեն իսկ օր է նշանակվել 4-րդ օրը դիմ ընտրությունների, դա այս տարվա դեկտեմբերի 5-ին է, այսինքն ազգային ժողովի կողմից օրենքները հավանության արժանանալու ընդունվելուց հետո արդեն գալիս է ընտրությունների փուլը, և մեր բնակիչները, մեր քաղաքացիները պետք է գնան իրենց արդեն միավորված համայնքային փնջերում համամասնական ընտրակարգով ընտրեն ավականի, և ավականիներից ընտրվի համայնքի ղեկավար։ Միջև տարվա վերջ քանի համայնք են ունենալու միավորված։ Միջև տարվա վերջ ինչպիսի պատկեր ենք ունենալու, քանի համայնք ենք ունենալու միավորված։ Միջև տարվա վերջ մենք հաշվարկները ցույց են տալիս, որ նախկին միավորված համայնքները և այսօրվա նոր միավորվող համայնքների հետ միասին ընդհանուր առմամբ մեր երկրում մենք ունենանք 78 համայնք, 78 համայնք, որոնցից 71-ը միավորված համայնք են, 6 համայնքը դրանք փոքրամասնություններով ապրող համայնքներ են, որոնք չեն միավորվում, և Երևան քաղաք, այսինքն մեր երկրում մենք ունենանք 78 համայնք։ Կխնդրեմ ներկայացնեք, թե մինչ այժմ միավորված համայնքները ինչ են շահել, ինչ են կունեցել այս միավորումից։ Տեսեք, ինչ է համայնքների միավորման գործընթացը սկսվել և շարունակվում է, որովհետև համայնքները միավորելուց կամ այսպես ասած տեղական իշխանությունները, փոքր տեղական իշխանությունները միավորվում է և դառնում է ավելի խոշոր, ավելի գործունյա, ավելի գրագետ, ավելի մասնագիտացված, ավելի ռեսուրսներով հարուստ համայնք, այսինքն համայնքները միավորվում են, որպեսզի ավելի արդյունավետ կառավարում տեղ ունենա, և այդ արդյունավետ կառավարման արդյունքում մեր բնակիչները, թե գյուղական բնակավայրերում ապրող, թե քաղաքային բնակավայրերում ապրող, այդ լիազորություններից բխող ավելի ծառայություններ շատ ստանան ու որակով ստանան։ Ցավոք սրտի մեր գյուղերում, հատկապես հեռավոր փոքր գյուղերում և նաև մյուս գյուղերում ծառայությունների մակարդակը շատ ցածր է, կամասնապես կարելի ասել այդ իշխանությունը, որ այդ համայնքում կա, որը նպատակը ծառայություն մատուցելն է, ցավոք սրտի ծառայությունը չեն մատուցում, ու կա արդարացի դժգոհություն բնակիչների կողմից, և նաև իհարկե
շատ դեպքերում արտահոս կա գյուղերից դեպի մարս կենտրոն, շշ կենտրոն, նախկին մինչև Երևան, որպեսզի մարդը միշտ իր կյանքում ձգտում է ավելի լավ կյանքի, ավելի բարեկեցիկ կյանքի և ինքը այդ ծառայությունները պետք է իր բնակավայրում ստանա։ Խոշորացված համայնքի պարագայում այդ հնարավորությունը ստեղծվում է և մեր խոշորացված համայնքներում բազմաթիվ նոր ծառայություններ են մտել, որ բնակիչները այսօր այդ ծառայություններից օգտվում են։ Օրինակները բազմաթիվ են, ես հերթով չնշեմ, դրանք նախարարության կայքեջում տեղադրված են, բոլոր միավորված համայնքներում ինչ աշխատանքներ են կատարվել, ինչ հնարավորություններ կա, ինչ են այսօր կատարվում, բազմաթիվ են օրինակները։ Բայց եթե կարելի է մեկ-երկուսը կնշեք, որ բնակիչների համար էլ տեսանելի լինի, օրինակ, չգիտեմ, սուբվենցիոն ծրագրերն են ավելացել։ Առաջի միավորված համայնքներից մեկը նշեմ, օրինակ Թումանյան Լոռու մարզի մոտ Կորիձորում Թումանյան համայնքը միավորվեց և Թումանյան քաղաքի հետ մոտ Կորիձորի 6 գյուղեր միավորվեցին, դարավ Թումանյանը համայնք, խոշորացված համայնք, 7 բնակավայրանոց համայնք։ Թումանյան համայնքի բնակավայրերի ամենավերջին գյուղը դա Աթան գյուղն էր։ Աթան գյուղում այն ժամանակ ապրում էին 100 բնակիչ Աթան գյուղում և Աթան գյուղում ընդհանրապես ոչ մի ծառայություն չկար, ոչ մի ծառայություն, ոչ մանկապարտեզ, ոչ մի բան, ոչ աղբահանություն, ոչ լուսավորություն, ոչ մի բան չկար։ Խոշորացումից հետո հնարավորություն ստեղծվավ, որպեսզի Աթան գյուղի գյուղապետարանի շենքի երկու սենյակ վերանորոգվեց, բարեկարգվեց և Աթանի 4 բալիկներ, ես այդ մանկապարտեզի բացմանը մի 3 տարի առաջ ներկա եմ եղել, 4 երեխա Աթան գյուղում, ցավոք սրտի այն ժամանակ երեխաները քիչ էին, հիմա ինֆորմացիա ինչ են տիրապետում քանիսն են, 4 երեխա հաճախեցին մանկապարտեզ, այդ սենյակները, որ ասում են, վերանորոգվեցին և կհավուրվեցին և ամենա Երևանի կամ այլ քաղաքների ամենալավ մանկապարտեզների մեջ կահավորված գեղեցիկ սանհանգույցով և այդ փոքրիկ երեխաները սկսեցին հաճախել մանկապարտեզ, որոնց դաստիրակների այդ բանի, այդ հոսանքի, ջերուցման գումարները արդեն միավորված համայնքի բյուջեն հնարավորություններ վճարելու, դաստիրակներին առաջիկ տալու, փոքրիկ սնունդ ապահովելու այդ երեխաների ցերեկը, լավ է թե վատ։ Լավ է թե վատ։ Այսինքն մանկապարտեզ, լուսավորություն, բոլոր միավորված համայնքներում, բոլոր միավորված ականգներում, դա ես միայն Թումանյանի համար չեմ ասում, բոլոր միավորված համայնքներում այսօր կանոնավոր աղբանություն է իրականացում, Բոլոր միավորված համայնքներում բնակավայրերը լուսավորությամբ, ժամանակակից LED լուսավորությամբ են վանանում, կահավորվում, բոլոր բնակավայրերում նաև այս վերջին 2-3 տարվա կառավարություն համակետ համագործակցությամբ սուբվենցիոն ծրագրերի շրջանակներում համայնքներում խոշորացված համայնքների հատկապես բնակավայրերում բազմաթիվ ծրագրեր են իրականացվում ոռոգման ջրի համակարգակառուցում, խմելու ջրի համակարգակառուցում, որը այդ փոքր բնակավայրերում իրենց նախկին բյուջեներով գրեթե անհնար էր։ Աթան գյուղի բյուջեն այն ժամանակ 3.5 միլիոնանոց բյուջեր, Աթան գյուղը 3.5 միլիոնանոց, ընդհանրապես 4-5 աշխատող էր պահում ու ոչ մի բան։ Լավ, հիմա եթե դուք լավ օրինակներ նշում եք, որ խոշորացված համայնքներում տեղ ինչ ենք արձանագրել և համայնքները շահել են այս ընթացքում։ Եվ կարծես թե գործընթացը նոր չէ, ինչպես նշեցիք 2011 թվականից փուլ առ փուլ իրականացվում է։ Այդ դեպքում ինչպես կբացատրեք բնակիչների դժգոհությունը, որ քիչ առաջ էլ տեղեկություն եղավ, որ Օհանավան համայնքում են բնակիչները բողոքի ակցիա կազմակերպում, ինչպես նաև շրջակա համայնքները, և դեմ են արտահայտվում այս գործընթացին։ Ինչու ըստ ձեզ։ Չգիտեմ, Օհանավանի մեր հարգելի բնակիչները ինչու են դեմ, որովհետև բանը, ասում եմ, օրինակները հիմա շատ ավելի շատ են, հիմա ավելի ինձ խոսել է կամ վերնախարության ցանկացած մասնագետ, այդ օրինակները շատ կան, նաև այդ համայնքների բնակիչները կան, այդ բնակավայրերը կան, որոնք զարգանում են նույն Արագածոտնի մարզում, միավորված համայնքներ ունենք ու այդ փորձը կա էլի, դժգոհելու առիթը Օհանավանցիներին չգիտեմ ինչն է, տվել, բայց պետք է մենք խոստովանենք մենք ինքներս, որ խոսքը տեղական իշխանության ձևավորման մասին է, որը կառավարության ամբողջ աշխարհում այդպես, կառավարության բացառիկ գլորազորությունն է, այսինքն կառավարությունն է տեսանելի, թե քանի իշխանություն ունենա, քանի ինձ ձևաչափով, ինձ կառուցվածքով, խոսքը
Բնա ուհանավան, բնակավայրի ուհանավան, համայքի մշակութային արժեքների, չգիտեմ, պատմամշակութային են, իրենց ամեն արժեքային համակարգով, փողոցների անուններով, ուհանի անունով, հոսքը դրա մասին չի, ուհանավան գործող սոցիալական ծառայություններ մատուցող կամ ծառայություններ մատուցող հիմնարկների մասին չի, մանկապարտեզի մասին չի, գրադարանի մասին չի, խոսքը միայն եւ միայն համայնքապետարանի վարչական ծառայություն մատուցող այդ իշխանական համակարգի մասին է, այսինքն համայնքապետարանները միավորում են ավելի արդյունավետ կառավարում իրականացնելու համար։ Հիմա ամեն դեպքում դժգոհությունը կա ու կարծես թե միայն օհանավանը չի, էլի տարբեր կարծիքներ կան դեմ են արտահայտվում այս գործընթացին, ինչ անելիք ունեք, միգուցե իրազեկվածության պակաս կա, միգուցե բնակիչներին հենց տանեք տեղում ցույց տաք այդ լավագույն օրինակը, ինչպես դուք նշում եք։ Տեսեք, իրազեկվածության պակաս էլ պետքա որ չլինի, որովհետև ինքը ինչպես նշվեց, պրոցեսը արդեն տարիների փորձ ունի, երկար տարիներ այդ գործընթացը շարունակվում է, սա այնպիսի մի ռեֆորմա, որը ընդհանուրադմամբ մեծամասամբ իրականացվում է միանգամից ամբողջ երկրում, մենք ավելի դանդաղ, ավելի պիլոտային, այսպես ասած, մի տեղ անենք, տեսնենք ոնց է, հետո հաջորդ տեղը, այդ նույնիսկ այդ ճանապարհով գնալով հանդերձ, էլի ասում ենք, որ իրազեկվածությունը պակաս է, իրազեկվածությունը պակաս չի, այդ բոլոր համայնքներում տարբեր տարիներին լսումներ են եղել, այդ համայնքների իշխանության հետ մարզպետարաններում քննարկումներ են եղել, համայնքի ղեկավարների եւ ավականիների հետ, այս ձևաչափը, որ ընտրվելա միավորված, ունեն չի, որ պատահական մեկը նստել մտածելա, այլ այդ քննարկումների արդյունքով որոշումը կայացվել, ենթադրենք այս իշխանը ստեղծել, աշտարակ միավորված համայնք ստեղծել, որի կազմում մտելա օղանավան։ Շատ լավ, մեր գործընկերներից եկած հարցերից հնչեցնեմ, որոնք հենց մտահոգությունների մասին են։ Մեծ գյուղերի բնակիչները մտավախություն ունեն, որ իրենց գումարները կտանեն փոքր համայնքներ եւ ֆինանսավորումը կկրճատվի, ինչ կասեք այդ մասին։ Փորձեմ էլի օրինակներով բերել, մեր առաջին միավորված համայնքներից մեկն է Դիլիջան միավորված համայնքներ, որի կազմում Հաղարցին գյուղներ, բոլորը գնացել եք, գիտեք, Հաղարցինը խոշոր գյուղ էր, այն ժամանակ 5000 եւ ավել բնակիչ ուներ, Կողքի Թեղուտ գյուղը, Գոշ գյուղը, որը 1500-ի կարգի բնակիչ ուներ, եւ 3 փոքր գյուղեր ունեինք, Հովքը, Խաչարզանը եւ Աղավան ավանքը։ Հաղարցինը ամենախոշորն էր եւ այն ժամանակ Հաղարցինի բյուջեն, ընդհանուր տարեկան եկամուտները, իր բյուջեն 65 միլիոն էր։ Ու երբ որ ասում ենք, որ բանը խոշոր համայնքի բյուջեն ի՞նչ է լինում, ինք խոշոր համայնքի բյուջեն էլի այդ բնակավայրում ծախսվում է մի բան էլ ավել, ես մի թիվ հրապարակեմ, որ բոլորի սպարզ լինի խոսքի ինչի մասին է, բոլոր միավորված համայնքներում, ենթադրենք 16 թվին միավորվել են, չէ, 16 թվի միավորված համայնքներում իրենց սեփական եկամուտների բազային ցուցանիշները նախորդ տարիների առանձին համայնքների այդ կոնսոլիդացված սեփական եկամուտների բազայի նկատմամբ աճումը 25-ից մինչև 75%։ Աճումը տարբեր պատճառներով, եւ այդ նաեւ իհարկե հետո փաստացի հավաքագրումներն էլ ամեցանում, որովհետեւ արդեն համայնքները ավելի սովոր են, ավելի այդ աշխատակազմը պրոֆեսիոնալ է եւ կարողանում է բացատրել եւ համայնքներից իհարկե այդ հարկերը հավաքել, որը ի վերջո այդ գումարները ծախսվում է համայնքային բյուջեների համար։ Այդ որ ասում եմ, Հաղարցին այդ տարի 65 միլիոն էր, երբ որ ազգային ժողովի համապատասխան հանձնաժողովը հարց բարձրացրեց հերթական 17 թվականի լսումների ժամանակ, գնացինք Հաղարցին, որ թե տեսնենք ինչպես է ձեր ասած, ինչ կա Հաղարցինի բյուջեն ամբողջ գնում է Հովքում է ծախսվում, թե Հաղարցինում է ծախսվում, եւ ասենք 17 թվականի օգոստոսի 1-ին մենք գնացել ենք Հաղարցին, երբ որ այդ ժամանակ Հաղարցինում արդեն ծախսվել էր 300 միլիոն դրամ։ Շատ-շատերը մեզ ասում են, որ Հաղարցինը 65-ն է, չգիտեմ, Հովքի 5 միլիոնն է, մյուսի 20 միլիոնն է, օրենքով գրեք, որ այդ համայնքի 20 միլիոնը տեղ պետքա ծախսվի։ Նման մոտեցումամբ մենք կարող ենք ասել, որ միավորում չեն կարել, որովհետև այդ միավորման ժամանակ այդ գումարների ֆինանսական միջոցների կոնսոլիդացիայի շնորհիվ հնարավորության ստեղծում լրացիչ նոր գումարներ բերել։ Այդ դեպքում ես էլ ասում եմ, ոչ թե գրենք որ ամեն տարի, այլ ասենք ենթադրենք 5 տարի մեկ, ենթադրենք Հաղարցինի 65 միլիոնա, 5-ը տարում 65-ը անում է 300
Շատ լավ, հաջորդ հարցը կրկին մտավախությունների շարքից է, մտավախություն կա, որ ոչ բոլոր համայնքների բնակիչներն ավականիների կազմում կունենան ներգրավվածություն, մտածում են, որ իրենց հարցերը բավարար չափով չեն բարձրացվի նիստերին։ Շատ լավ, շատ լավ, այդ բանը դա էլ անմիշտ այդ հարցը կա, այն ժամանակ էլ կար, երբ որ մեծամասնական դրություններ հիմա էլ կա, համամասնականի պարագայում դա մի քիչ ավելի համահարթեցվում է, բայց բոլոր դեպքերում շատ հնարավոր է, որ որևէ բնակավայրից, այսօրվա համակերպից հետո բնակավայրից ավականու կազմում ավականի չլինի։ Էլի օրինակով խոսենք, հենց նույն Հաղարծինի, Դիլիջանի խոշորացված համայնքի ավականու կազմի մասին խոսենք։ Դիլիջանում ավականու կազմը 15 հոգի էր, այդ ժամանակ, երբ որ ընտրություն եղավ, չնայած որ մինչև ընտրությունը մենք գնացել բացատրել էինք, թե ոնց անեն, որ առնվազն բոլոր բնակավայրերից, համայնքներից ավականի ընտրվի, բայց դե ընտրությունը ընտրություն է, մարդիկ առաջադրվում են, տեսեք, Հաղարծինը 3 անգամ ավելի մեծ գյուղ է, քան Թեղուտ գյուղը։ Հաղարծինի ընդհանուր առմամբ Դիլիջանի 15 ավականու կազմում, ես հիմա հրապարակեմ այն ժամանակվա կազմը, 10 դիլիջանցի էին, 15-ից, 5-ից 3-ը Թեղուտ գյուղից էին, 1-ը Հաղարծինից էր, 1-ն էլ Գոշից էր։ Այս օրինակ ես ինչի եմ բերում, որ ձեր հարցի բոլոր մտավախությունները հանեմ, Հովքից, Խաչարզանից և Աղավան ավանքից ընդհանրապես ավականի չէր ընտրվել։ Հիմա, նախ Հաղարծինը լինելով 3 անգամ շատ ընտրող ունեցող, դրամաբանության մեջ իրանք պետք է ավելի շատ ավականի ունենային, քան Թեղուտը։ Բայց Թեղուտցիները հաշվարկ էին արել, որ ավականների ձայնը մոտավորապես 300-350 ձայն եթե հավաքեն, իրենց թաղամասերից 3 հոգու թեկնածություն էին դրել ու հավասարաչափ իրենց գյուղով գնացել իրենց ավականներին ընտրել էին։ Հաղարծինցիները լինելով ավելի խոշոր գյուղ, ավելի շատ ամբիցիա ունենալով 10 թեկնածու էին առաջադրել, ինչի արդյունքում ձայները այսպես ասած փոշիացավ, կարելի ասել, ու ընդհանուր առմամբ բանից Հաղարծինից 1 ավականի անցավ ու Գոշ գյուղից 1 ավականի անցավ։ Հիմա այն հարցը մեր գործընկերների բարձրացրած, որ ավականի չկա, այդ գյուղը չգիտեմ, քանդվեց, այդ գյուղում գործարել չարվեց եւ այլ եւ այլ։ Նման բան գոյություն չունի։ Նախ այդ միավորված համայնքի ավականի, որ դու այդ ժամանակ գնայիր Դիլիջանի ավականիներին հարցներ կասեիր, դու մեզ ինչի տեղ ես դրել։ Այսինքն այդ ինքը ինչ կապ ունի Դիլիջանից հա թե Հաղարծինից, այդ միավորված ավականին արդեն որոշումա կայացնում ամբողջ համայնքի տարածքի համար, ամբողջ համայնքի բնակության համար, փոքր գյուղերի համար առավել եւս։ Անմիջապես միավորումից հետո նույն Հովքում, Խաջարզանում եւ Աղավան ավանքում վարկային ծրագրերով գազաֆիկացում էր արել, բայց կիսատ էր մնացել, որովհետեւ Հովքը, Խաջարզանը եւ Աղավան ավանքը բանը այդ համաներդրումը, որ ասենք 100 միլիոն պետությունը ծախսել է, իրանք 2 միլիոն, 1 միլիոն պետքա իրենց կողմից բյուջեից ներդնեին, չէին արել, ինչի արդյունքում այդ գազաֆիկացումը կիսատ այդպես մնացել էր։ Անմիջապես միավորումից հետո արդեն Դիլիջան միավորված համայնքի բյուջեից այդ պարտքերը, աշխատավարձի պարտքեր ունեին կուտակած, տարբեր պարտավորություններ ունեին այդ համայնքները պարտքերի մեջ խրված, անմիջապես այդ պարտքերը փակվեցին, գազաֆիկացումը իրականացավ ու այդ նույն բնակավայրերում բազմաթիվ ենթակառուցվածքներ ամենօրյա ռեժիմով աշխատանքները կան, գնում են, շարունակում են։ Նման բան, որ ավականու կազմում բնակավայրից ավականի չկա, այդ խնդիրը չկա։ Առավել ևս մի բան էլ ասեմ, որ սրանա վերաբերվում, ամեն բնակավայրում այսօրվա մեր գործող օրենսդրությամբ վարչական ղեկավարի ինստիտուտ կա, որին օրենքով տրված է լիազորություններ վարչական ղեկավարին, որով նաև մի լիազորություն է տրված, որ վարչական ղեկավարը պետք է մասնակցի ավականու նիստերին։ Այսինքն այդ բնակավայրից եթե ավականի չկա, միևնույնն է վարչական ղեկավարին օրենքով տրված է ավականու նիստերին մասնակցելու, ճիշտ է, քվեարկելու իրավունք չունի ինքը, ընտրված չի, բայց ինքը հարցը բարձրացնելու, խնդիրը բարձրացնելու, խնդրի առաջնահերթությունը ձևակերպելու վարչական ղեկավարը օրենքով օժտված է այդ լիազորությամբ եւ որևէ խնդիր չի առաջանում, այսինքն որևէ բնակավայր անտեսված չի կարող մնալ։
Եվ վարչական ղեկավարի մասին խոսեցիք, դա էլ երևի թե մյուս հարցի պատասխանը կլինի, եթե յուրաքանչյուր բնակավայրում կամ տարածաշրջանում կա վարչական ղեկավար, հետևաբար նաև դուրս է գալիս այն հարցը, որ գյուղի բնակիչները ամեն մի թղթի համար պետք է հասնեն կենտրոն, այդ գործընթացը չի լինելու, նրանք շարունակելու են նորից գնալ իրենց գյուղի գրասենյակը, այնտեղ էլ իրենց հարցերը լուծել։ Շատ լավ։ Հենց վարչական ղեկավարի ինստիտուտը դրա համար է, բացի վարչական ղեկավարից մենք օրենքով ամրագրել ենք, որ կա վարչական ղեկավար եւ օպերատոր է, հաստիկ երկու հաստիկը պարտադիր է ամեն բնակավայրում։ Խոսքը նորից եմ կրկնում, մեր քաղաքացիների իմանան, որ չի վերաբերվում, եթե բնակավայրում կա մանկապարտեզ, եթե կա սպորտ դպրոց, եթե կա մշակութային պալատ, աշխատողներ, գրադարան, չգիտեմ, տարբեր ենթակառուցվածքներ, խոսքը այդ հաստիկների մասին չի։ Խոսքը վարչական հաստիկների մասին է։ Օրենքով մենք ամրագրել ենք անպայման վարչական ղեկավար եւ օպերատոր, եւ այդ վարչական ղեկավարին օրենքով տրված է այդ լիազորությունները քաղաքացու հետ շփվելու։ Այսինքն, մեր բնակիչը, ինչպես որ իր ընտրված համայնքի ղեկավարի հետ է շփվում ու այդ ծառայությունները ստանում է զանազան տեսակի շարքում, տեղեկանքներ, չգիտեմ, այս փաստաթուղթը, այն փաստաթուղթը, նման բան գոյություն չունի։ Վարչական ղեկավարը նաև օշտված է կնիքով, Հայաստանի Հանրապետության զինանշանով, զինանշանի կնիքով, եւ այդ կնիքով փաստաթուղթերը վարչական ղեկավարը կենտրոնի հետ կապը կա, այդ համապատասխան բոլոր տեղեկանքները դրամադրում է բնակիչները։ Այսինքն, բնակիչները, եթե իրենք ցանկություն չունեն իրենց միավորված համայնքի կենտրոն գնալու, թիմ լիազորությունից օգտվելու համար պարտավորված չեն լինելու, պարտադրված չեն լինելու գնան կենտրոն։ Այսինքն, անհարմարություն գյուղացիների տեղաշարժի տեսանկյունից չի լինելու։ Շատ լավ։ Հաջորդ հարցը սահմանամերձ համայնքներին է վերաբերում, միջև տարեվերջ ինչ են կունենալու, որ համայնքներն են ընդգրկվելու, և կան արդյոք համայնքներ, որոնք չեն ընդգրկվելու։ Տեսեք, չընդգրկվող համայնք չկա, ես որ նշեցի 78 համայնք, չընդգրկվող համայնք, չմիավորված համայնք, դրանք ես կարող եմ թվել, դա մեկը Արձինի գյուղնա, որպես հասարակական փոքրամասնության գյուղ, դա մեկը Ֆիալետովա գյուղնա, Լոռու մարզում, մեկը Լերմոնտովոն, չնայած նա անտարաշենի հետ միավորված է, Ֆերիկ գյուղն է, մենք ունենք եզդիական փոքրիկ գյուղեր, բանը, Վերին Դվինը, Ասորական Արարատի մարզում, այսինքն սահմանամերձ համայնքներում, սահմանամերձ տարածաշրջաններում նման գյուղ չունենք, որ մենակ ամնացել։ Սահմանամերձ համայնքներում բոլոր համայնքները արդեն իսկ 16 թվականին, 17 թվականին, նոյեմբերյանին թեև սահմանամերձ միավորվել է, Սյունիքի մարզի մեջ բոլոր համայնքները 16-17 թվականին միավորվել են, Բերդի տարածաշրջանը, նախկին Բերդի շրջանը ամբողջովին միավորվել է, ու նաև հատկապես սահմանամերձի համար այդ միավորված բանը առավելությունները շատ ու շատ ավելի լավ են, թե պաշտպանության տրամաբանությամբ, թե ծառայությունների մատուցման տրամաբանությամբ, ամեն ինչով կառավարման առարձնավետությունը անհամեմատելի բարձանում է, լավանում է վիճակը։ Այսինքն, կարող ենք ասել, որ մինչև տարեվերջ գործընթացը ավարտին է հասցվելու, և մենք համայնքների խոշորացման ծրագիրը համարելու ենք իրականացված։ Այո, համարելու ենք իրականացված, բայց տեսեք, ինքը մի այնպիսի ռեֆորմ է, որ հնարավոր է մյուս տարի էլի որոշ միավորված համայնքներ ինքնակամ կամ որոշում կայացվի, որ էլի միավորվեն։ Դա անընդհատ պրոցես է, մենակ Հայաստանում չէ, ամենտեղ էլ նույն մեր կողքի հանրապետությունում, Վրաստանում, որը 2006 թվականին այս պրոցես արել ու միանգամից արել, մեր իրանք նախկին շրջանները, Վրաստանը բան արել, միավորել է և դարել է 67 համայք Վրաստանում, բայց ընդեղ էլ էլի ինչ-որ պրոցեսներ են լինում, քաղաքներ առանձնանում են, խոշոր քաղաքներ առանձին կարգավիճակ են դառնում, կամ միավորված համայնքները կարող են նորից միավորվել, դա պրոցես է, որ ամբողջ աշխարհում այդպես, բայց համենայն դեպս այս փուլում, մեր երկրում այդ առաջին փուլը, այսպես ասած, կարող ենք համարել, որ այո, այս տարի ավարտում ենք։ Շնորհակալ եմ, շատ հարցերս սպառվեցին, ավելացնելու բան ունեք։ Ես կարծում եմ, որ մեր բնակիչները, ուղանավանը ասեցիք, մեր բոլոր գյուղերի, քաղաքների բնակիչները անհանգստանալու խնդիր չպետքա ունենան, որովհետև այս միայն և միայն ուղղված է իրենց կյանքը ավելի բարեկեցիկ դարձնելու, իրենց գյուղում, իրենց քաղաքում ծառայություններ մատուցելու համար, միայն և միայն դրա համար է արվում, ուրիշ ոչ մի բան։ Շնորհակալություն, ավարտենք։